Վլադիմիր Աբրահամյանը հայրենիքի, բնության և հոգու նկարիչ է։ Առաջին անհատական ցուցահանդեսը ունեցել է 2005 թվականին Չինաստանի Նանչան քաղաքում, իսկ երկրորդը Երևանում 2011 թվականին, իր 70-ամյակի օրերին։ Երրորդ ցուցահանդեսը, որն այս պահին բաց է նկարիչների միությունում, հուշապատում խորագիրն ունի։ Նվիրել եմ 1949 թվականի ստալինյան ռեպրեսիաների այդ բռնադատվածների հիշատակին, որոնցից իմ հայրն է, որը բռնադատվեց, աքսորվեց և հենց աքսորում էլ մահացավ, և մամաս մինչև վերջ մեզ պահեց, մեծացրեց, դրա համար նվիրում եմ այս ցուցահանդեսը իմ ծնողների հիշատակին։ Վլադիմիր Աբրահամյանն աշխատում է կոմպոզիցիայի, դիմանկարի, գրաֆիկայի, նատյուրմորտի և բնանկարի ժանրերում։ Նրա բազմաթիվ ստեղծագործություններ գտնվում են Հայաստանի Հանրապետության տարբեր թանգարաններում, անհատական հավաքածուներում։ Նկարիչների միության ցուցասրահում մեկտեղված 104 աշխատանքները Վլադիմիր Աբրահամյանի տարբեր տարիների ծաղկակաղն է։ Ցուցահանդեսի բացման առիթով նկարչին շնորհավորելու էին եկել ընկերները, ուսանողները, հարազատները։ Արևշատ Ավակյանը պատմում է, որ նկարչի հետ ծանոթությունը սկսվել է դեռևս հանրային հեռուստատեսությունում աշխատելու տարիներից, երբ Վլադիմիր Աբրահամյանը բեմադրող նկարիչ էր գրական գեղարվեստական հաղորդումների բաժնում։ Գույնի, գծի, նրբերանգների, կոլորիտային այն մթնոլորտը, որ նա ստեղծում է իր գեղանկարներում, մարդուն միայն կարող են ներշնչել, ոգեշնչել և մտածել տան աշխարհի լավատեսական այսպես կողմերի հատկանիշների մասին։ Վլադիմիր Աբրահամյանի գործերում մեծ տեղ ունի կնոջ կերպարը. Եթե չլիներ կինը, ես չէի կարող ստեղծագործել, հատկապես մորս կերպարից ներշնչված են ստեղծվում կանանց նվիրված իմ գործերը։ Նկարիչը հաճախ է անդրադառնում հոգևոր թեմային, սա էլ Կոմիտաս վարդապետին նվիրված շարքն է։ Աբրահամյանի բազմաժանր ստեղծագործությունները մյուս հեղինակների հետ միասին համառոտ ներկայացվել են տարբեր գրքերում։ Նրա ընկերներից Վալմարը վերջերս է հրատարակել մի պատկերագիրք, որում ներառված են իրեն հարազատ ժամանակակից հայ նկարիչների աշխատանքները։ Դրանց մեջ նաև Վլադիմիր Աբրահամյանի կտավներն են։ Երբ որ մարդը անում է իր ներքնաշխարհին հարազատ իր ապրումները, ինչ որ ներսում ունի հավաքված, վերարտադրելու այդ հատկությունը, դա շատ կարևոր է, եւ այդ բոլոր փոխանցում է կտավի։ Կտավներ կան, գործեր կան, որ նայում ես եւ այդ ապրումները, զգացումները դու ընկալում ես, տեսում ես, շերտավոր խորությունը դա կա։ Նկարիչը շուրջ 250 գրքերի գեղարվեստական ձևավորման հեղինակ է նաեւ։ Հոբելյանի օրը տեղի ունեցավ նրա ստեղծագործությունների հուշապատում պատկերագրքի շնորհանդեսը։ Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության մասնակի ֆինանսավորմամբ պատկերագիրքը տպագրվել է Անտարես հրատարակչությունում։ Հուշապատումը Հայաստանի Հանրապետության դաստակավոր նկարիչ Վլադիմիր Աբրահամյանի ստեղծագործությունների առաջին ընդգրկում պատկերագիրքն է։ Մարի Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։